Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Տաթևիկ Գրիգորյանի նախագահությամբ հրապարակեց հարապետական նախկին պատգամավոր Ալերաղացի Լյովիկ Մականունով հայտնի Լևոն Սարգսյանի եւ նրա փեսայի Սուրեն Ղազարյանի գործով դատավճիռը։ Դատարանը վճռեց ամբաստանյան Լևոն Հրանչայի Սարգսյանին, մեղավոր ճանաչել քրեական ռազմգրքի 185 հոդվածի 3-րդ մասի 1-ին 2-րդ կետերով նախատեսված հանցանքում։ Այսպիսով Սարգսյանը մեղավոր ճանաչվեց Մաքսային կոմիտեի նախկին պետ Արմեն Ավետիսյանի առանձնատան վրա 14 տարի առաջ կատարված ավազակային հարցակումը պատվիրելու եւ կազմակերպելու համար, դատապարտվելով 9 տարվա ազատազրկման։ Նրա փեսան Սուրեն Ղազարյանը, որը մեղադրվում է Սարգսյանին օժանդակելու համար, դատապարտվեց 8 տարվա ազատազրկման։ Քանի որ նախաքննության փուլում Ղազարյանը 2 ամիս անազատության մեջ է եղել, դատարանը հաշվակցեց նրա կալանքի տակ գտնվելու ժամկետը եւ վերջնական պատիժ նշանակեց 7 տարի 11 ամիս 26 որ ժամկետով ազատազրկումը։ Դատավճռով Լևոն Սարգսյանի շարժական անշարժ գույքի բոլոր բանկերում ունեցած հաշիվների վրա դրված կալանքը վերացվեց։ Մեղադրող դատախազը նախորդ նիստերում միջնորդել էր Լևոն Սարգսյանին դատապարտել 11, Սուրեն Ղազարյանին 10 տարվա ազատազրկման։ Իսկ պաշտպանական կողմը խնդրել էր արդարացնել մեղադրյալներին։ Դատավճռի հրապարակումից հետո պաշտպան Աշոտ Սարգսյանը լուրերի զրույցում ասաց՝ դատավճռն անսպասելի էր, հավելեց՝ կքննարկեն այն բողոքարկելու հարցը։ Բացարձակ հիմքեր չկա, այս լվճռը գտա հիմնավորությունը դնեն, բայց չեմ պատկերացնում, որ ողջամիտ հիմնավորում լինի, իսկ հաշվի առնելով ներկա դատական համակարգի ուրեմն այս վիճակը իհարկե սպասելի էր, բայց ոչ էին արդարացնելու։ Այս գործով տուժողը Արմեն Ավետիսյանն էր, նա այդպես էլ 1 տարի տևած դատական նիստերին չներկայացավ առողջական վիճակի պատճառով։ Նրա առանձնատան վրա հարցակումը տեղի էր ունեցել 2008-ին։ Այն կատարելու համար 2011-ին 10 անձ մեղավոր էր ճանաչվել եւ դատապարտվել։ Սարգսյանին սակայն մեղադրանքն առաջադրվել էր հեղափոխությունից հետո 2018-ին։ Նրա նկատմամբ հետախուզում էր հայտարարվել 2019-ի նոյեմբերին Մոսկվայում կալանավորվել, ապա արտահանձնվել էր Հայաստանին։ Տաթև Խաչատրյան, Էդգար Դավթյան, Լուրեր։